Nên verin verin tarvelin. Asinkin nara kimna kanum aynı akademikos kartu karnede bunu mücevher hemen sunmayı net başlıyor. Nakagavçan antamleri tarmaç velin. Nor antamlerin tarvel. Karoğay masel ձեզ ծանոթ երևի թե օրինակ Աշոտ Մելքոնյանը գիտեք չէ Աշոտ Մելքոնյանին երևի հարցազրույցներ կլինեք տված եւ ուրիշներ 7 անդամներ վերընտրվել են հին անդամների հետ միասին եւ այս ընտրություններից հետո ուրեմն իհարկե ակադեմիայում ծրագրի Պարոն Սաղյանը ներկայացրել է իր ծրագիրը, համառոտ ծրագիրը, ես կասեի, գործնեության առաջիկա ժամանակի համար։ Միանգամայն բավարարում եմ մեր ընդհանուր ժողովի մասնակիցներին, այդ մասին նշվեց ընտրության ժամանակ, և հույսով ենք, որ նա այդ ծրագրի և այլ ծրագրերի միջոցով կնպաստի գիտության զարգացմանը Հայաստանում, մանավանդ այսօր մեր գիտության առաջադրված խնդիրներ կապված մեր տնտեսության զարգացման, մեր պաշտպանության համակարգի հետ խնդիրներ, որոնք որ բոլորս գիտենք, այս բոլոր խնդիրները կանգնած են մեր ամբողջ մեր երկրի բնակչության, գիտության, այդ թվում նաև գիտությունների ակադեմիայի առաջ։ Հույսով ենք, որ մեր առաջիկա տարիներին ակտիվ կլինենք ձեր մասնակցությամբ։ Մոտորապես աշխատեն։ Հովհանես Վարդանյան, Հանրային հեռուստատեսություն, պարոն Մարտիրոսյան, տարիներ առաջ զենքի արտադրման թեմայով հարցին պատասխանել էիք, որ Հայաստանը փոքր է և ամեն քոսոտ երկիր չի կարող զենք արտադրել։ Հիմա էլ եք շարունակում այդպես մտածել։ Եվ պարոն Սաղյանից կուզեմ ճշտել, թե ինչպես է պատկերացնում գիտության զարգացումը այս առումով զենքի արտադրման և ընդհանուր, հա՞։ Ես նախ ուզում եմ նորից, դուք հիշում եք մի ինչ-որ թերմացություն, որը ներկայացված է լրագրողի կողմից և հա դուք էլ կրկնում եք մինչև հիմա, խոսքը եղել է հետևյալի մասի, կոնտեքստից հանած և այլն, որ եթե մենք խոսում ենք ռազմաարդյունաբերական համալերի մասին, դրա համար պետք է ունենանք հզոր, ներուժ, ռազմական, հարցը այդ լրագրողը հարցնում էր, մենք ինչի չենք պատրաստում զենք և վաճառում, և միաժամանակ մեզ պաշտպանում։ Դա զենք արտադրելը այդպիսի փոքր երկրի հնարավորություն, սահմանափակ հնարավորություններով երկրի խնդիր չի կարող լինել։ Դա ուրիշ բան է, որ այդ երկիրը իր սահմանափակ համեստ միջոցներով և կադրերով կարող է մասնակցել այդպիսի գործնեության ուրիշ երկրների հետ համատեղ կատարելու, լուծելու նման տպի խնդիրներ, որի փորձը Հայաստանի գիտականները ունեն, նրան մենք մասնակցել ենք տարբեր բնույթի, մեր համակարգի գիտաշխատողները մասնակցել են և տիեզերքի ուսումնասիրման հարցերում և պաշտպանության տարբեր խնդիրներում, բայց մենք մասնակցել ենք մի շարք երկրների հետ միասին։ Իմ ասած եղել է հետևյալը, որ միակ մի երկիր իր համեստ հնարավորություններով չի կարող արտադրել, որը կապված լինի նախ պաշտպանության խնդիրներ լուծի, հետո էլ նույնիսկ առևտուրանի, որ աշխարհում զենք վաճառում են ընդամենը 5 երկիր։ Ինչու՞ եմ ասել։ Դուք հաստատվեցիք մեզ նշելի, որ գիտությունների ասեն ակադեմիայի անդամները, այս որոշի, պարտադիր չի, որ բոլոր ակադեմիկոսները լինեն։
Այդպեսի բան ես չեմ ասել եւ չի կարող լինել իմ կողմից ամենայն դեպս գիտությունների ակադեմիան ունի իր կանադրությունը եւ օրենքը գիտությունների ակադեմիան որը կարգավորում է եւ կառավարման համակարգը եւ նրա անդամների ընտրելու եւ այսպես ասած հարաբերությունները գործնական հետազոտական ինստիտուտներում այդ մարդիկ կան մարդիկ որոնք որ մտածում են որ ակադեմիայի անդամներ կարող են լինել գիտությունների տեխնացու օրինակ եւ այլն կան այդպիսի մարդիկ դա ուրիշ խնդիր է որ եթե նայած թե ինչպես են հասկանում գիտությունների ակադեմիայի խնդիրները եւ այն մարդիկ որոնք որ հանդիսանում են ակադեմիայի անդամներ Ուրեմն ինչ որ վերաբերում է պաշտպանության համակարգի, այսպես ասենք ռազմաարդյունաբերական բլոկին, խնդրին դա իհարկե կարևոր խնդիր է եւ քիչներ ազգային ակադեմիան այս վերջին տարիներին արդյունավետ աշխատում է այդ ուղղությամբ եւ այսօր դրա մասին նշվեց հաշվետու ժողովի ժամանակ 3 ինստիտուտներ ակտիվ ներգրաված են Իմ ռազմավարական խնդիրների մեջ այդ կետը կար, դա երկրորդ կարևոր կետն էր, եւ ես գտնում եմ, որ այս ուղղությամբ իհարկե աշխատանքները պետք է ակտիվացնենք, բայց եւ ամենակարևորը բովանդակային իմաստով կանոնակարգել, այսինքն առաջ հերթին պետք է հասկանալ ռազմաարդյունաբերական կոմպլեքսին, մեր պաշտպանության համակարգին, գիտահետազոտական գործունեությունների որ ուղղությունն է պետք առաջնահերթ Դրանից հետո իրականացնել մոնիտորինգ ակադեմիայում, ակադեմիայի համակարգում ինստիտուտներում առկա գործող գիտական, գիտահետազոտական խմբերի մեջ եւ որոշել, թե որ խումբը, որ գիտական, որ գիտնականների խումբը կարող են իրատեսական, ռեալ եւ ինչ անեն տվյալ ուղղություններով աշխատանքները կատարելու համար եւ ըստ դրան իրականացնել որոշակի օպտիմալացում, այսինքն ակադեմիայի համակարգի գիտահետազոտական ուղղությունների ներուժի օպտիմալացումը, որը իմ ծրագրի գլխավոր կետերից մեկն է, նախատեսում է նաեւ օպտիմալացում հենց ռազմաարդյունաբերական ուղղությամբ պաշտպանության համակարգի ընդլայնման համար դրանից հետո օպտիմալացումից հետո պետք է համապատասխանաբար փորձել առաջերթին պետական միջոցներ դա կլինի նպատակային ծրագրերի տեսքով ներկայացնել ստանալ եւ փորձել աշխատել իրոք խնդիրը դժվար է մենք երկար ժամանակ ռազմական արտադրությամբ չենք զբաղվել ճիշտ է շատ ենք լսում այս անցած տարիներին մեր որոշ գիտնականների կողմից որ ունենք այս ունենք այն բայց պետք է ամեն ինչ համատական բնույթ մենք պետք է կարողանանք այսօր համեմատել այն կազմակերպիչների հետ պետությունների հետ որոնք իրականում ունեն նման կառուցված արտադրություն եւ տեսնենք մենք ինչ դիրքերում ենք գտնում ինչքան ենք մենք հեռու դրանից Եվ դրա համար պետք է լինի առաջին պետական մոտեցում, ճիշտ է, գիտության կոմիտեն, որպես լիազոր մարմին նախարարության, կառավարության, նրանք ֆինանսավորում են նման ծրագիր, այսպես կոչված երկակի նշանակության ծրագիր, որտեղ ակադեմիայի որոշ գիտնականներ մասնակցում են այդ էքսպերտային գործընթացներին, բայց ես իմ ծրագրում էլ նշել եմ, որ այստեղ ակադեմիան պետք ունենա որոշիչ դեր, որոշիչ դեր այդ ծրագրերի որոշման, այդ ծրագրերի կատարման։ Եվ վերջապես, եթե մենք այսօր խոսում ենք նրա մասին եւ մեր ղեկավարները, որոնք որ գալիս են իշխանության, բոլորն են առաջ հերթին հենց ասում են գիտահենք տնտեսություն, գիտահենք տնտեսություն, այդպես էլ որը լուրջ քայլ չարվեց գիտահենք տնտեսության համար։ Գիտահենք տնտեսություն առաջին հերթին պետք է համապատասխան գիտության հենք ստեղծել, որպեսզի տնտեսությունը զարգանա եւ դա ներկայացվի տնտեսությանը, կառավարությանը եւ իմ կարծիքով ակադեմիայի դա կարեւորագույն գործառույթներից մեկը պետք է դառնա ապագայում, ինչպես ընդհանրապես տնտեսության բլոկի ռազմավարական խնդիրների, այդ թվում նաեւ ռազմաարդյունաբերական կոմպլեքսի զարգացման համար։ Ներողություն եմ խնդրում, պարոն Սահակյան, քանի որ դուք խոսեցիք օպտիմալացման մասին, կա առաջնահերթություն, թե գիտական որ կազմակերպությունները կմիավորեք։ Միկրոֆոններ եթե մեջտեղ լինեն։ Արի, դա արես դա։ Հետագա։ Եթե 4-րդ հարցը ցանկացած, մի քանի բան
Ուրեմն ես կերեի սկսեմ նրանից, որ ակադեմիայի համակարգում այս օպտիմալացման գործընթացը սկսված էր 2010 թվականի վերջին կառուցվածքային օպտիմալացումը, դա հենց այն կենտրոնի ստեղծումն էր, որը ես ղեկավարում եմ, Հայկենսա-տեխնոլոգիա գիտարդարական կենտրոնը, որը ստեղծվեց էկոնոմիկայի նախարարության կազմում գտնող կենսա-տեխնոլոգիա գիտարդարական ինստիտուտի Փակ բաժնետրական ընկերության եւ ակադեմիայի համակարգում գտնվող միկրոբիոլոգիա ինստիտուտի եւ մանրէների ավանդերման կենտրոնի միաձուլման արդյունքում։ Սա բովանդակային միաձուլում էր եւ դա իրականում արդարացված էր այդ մոդելը, ինչ որ մենք իրարել ենք, բոլորն էլ այսօր գիտեն այդ կենտրոնի հաջողությունների մասին, նա ոչ միայն Հայաստանում, այլ տարածաշրջանում կենսա-տեխնոլոգիայի լավագույն կառույցն է, կազմակերպությունը, որտեղ հիմնարար հետազոտությունները մենք կարողանում ենք տանել դեպի ապրանքայնացում։ Որտեւ կենսա-տեխնոլոգիան հենց իր անունից է գալիս, գիտություն տեխնոլոգիայի մասին, կենսաբանական հետազոտությունը պետք է տանես դեպի պրակտիկա, դեպի արտադրություն։ Եվ դա մեզ հաջողվել է մասնավորապես շնորհիվ հենց այդ օպտիմալացման։ Ինչ պետք է անել, դուք ասում եք, ինչ ինստիտուտներ, ես իմ ելույթից մեջ նշել եմ, որ պետք է առաջիկի նորից իրականացի մոնիտորինգ եւ օպտիմալացումը պետք է կատարի ոչ թե ինքնանպատակ, այլ բովանդակային, ճիշտ եւ ամեն մի կոնկրետ դեպքի համար պետք է քննարկել, որ ինստիտուտները եւ միավորման դեպքում որ մոդելն են ընտրում։ Դրանք կարող են միանալ հետազոտական, գիտաարտադրական, ինչու՞ չէ նաեւ գիտակրթական համակարգեր, եւ դա պետք է լավ հետազոտվի և իրականացվի ինչ տարբերակ։ Այստեղ տարբերակը, երբ ինստիտուտները ուղղակի համախմբում են մեկ կենտրոնի մեջ, ինչպես դա արվել է 2010 թվականին, տարբերակը այն ինչ որ ներկայացնում է, օրինակ կառավարության լիազոր մարմինը, այսինքն ստեղծել ցանցային համակարգ, այսինքն օպտիմալացնել ներուժը ոչ թե շենքեր իրար միացնել, այլ ըստ գիտահետազոտական ուղղությունների, ըստ հզոր նպատակային ծրագրերի, ըստ երակաղությունների, և նոր դրանից հետո արդեն կստեղծվի ռեալ իրատեսական հնարավորություններ արդեն կառուցվածքային օպտիմալացման համար։ Այստեղ կան մի քանի տարբերակներ, արդյունքում ինչ կստեղծվի, ինչ տարբերակով, և դրանք նորից եմ ասում, կոնկրետ դեպքերի համար պետք է քննարկվի, և դա ինքնանպատակ պետք չլինի, պետք է այնպես արվի, որ դրանից առաջերտին գիտությունը շահի, կոլեկտիվը շահի, այսինքն այնպես չինը, որ ինչ-որ նաթ ինստիտուտ փակեն և այդ կոլեկտիվին գցեն փողոցները։ Առավել եվս գիտեք գիտաշխատողների աշխատավարձի մասին, որը երկու անգամ գրեթե ցածր է քան Հանրապետությունում միջին աշխատակցի միջին աշխատավարձը, ընդհակառակ այդ օպտիմալացումը հնարավորություն կտա ավելի թույլ օղակները միացնել ավելի հզոր օղակներին և գնալ առաջ, այն ինչ որ կատարվել է 2010 թվականին։ Մենք Աբովյանից գիտական խմբեր տեղափոխեցինք Երևան, եթե այդ գործը չարվեր, ես չեմ իմանում ինչ կլներ այդ ինստիտուտների, դեպի այսօր դրանք բնագավառի, մանրէաբանության բնագավառի, կենսա-տեխնոլոգիայի տարբեր ուղղություններով առաջատար գիտական ուղղություններն են և ստորաբաժանումն են և տալիս են համաշխարհային միջազգային ճանաչման արդյունքներ ոչ միայն հիմնարար, այսինքն հենց գիտական հոդվածների տեսքով, այլ նաև արտադրանքի տեսքով։ 40-ից ավելի արտադրատեսակներ ունենք, որոնց մի մասը առաքում ենք Եվրոպա, մի մասը մեր տեղական շուկաներում, երևի դեղատներում տեսել ենք մեր կենտրոնի նարինեն տարբեր տարատեսակներով, հիմա արդեն պատիճի տեսքով ենք նարինե արտադրում, որը մեծ հետաքրքրություն է առաջացրել Ռուսաստանում, Եվրոպայում, շուտով կսկսենք արտադրել նարարգին, այսինքն նարինե, որը նախատեսված է դիաբետով հիվանդների համար, այսինքն այս բոլորը խոսում է այն մասին, որ կատարել է ճիշտ օպտիմալացում, որը արդյունքում կենտրոնը աստիճանաբար տանում է դեպի լրիվ ինքնաֆինանսավորման, ինչը պետք է լինի օպտիմալացման արդյունքը։ Օպտիմալացումը պետք է տրել այնպես, որ ոչ թե որոշ հիմնարկներ դուրս մնան, կամ ոչ թե մեխանիկորեն միացնելուց հետո մնան ամեն մեկը իր տեղը ինչ որ անում է, այլ որ դա վերջի վերջո տանի մի գլխավոր խնդրի, որ ինչքան պետությունն է գումար տալի, գոնե այնքան իրենք կարողանան աշխատեն մոտակա 5 տարիների ընթացքում։ Սա կոնկրետ ձեր հարցի հետ կապված, իսկ եթե մյուս ուղղությունների մասին ուզում եք, ես շարունակեմ։